Գիտեք, վերջին ժամանակներս անընդհատ հատկապես երբ որ ուրիշ ազգի մեջ ես ապրում, մի բան եմ սենց նայում, ուսումնասիրում ու տեսնում, որ գիտեք, հայ հավատացյալ ընտանիքը շատ տարբերվում է մյուս ազգերի հավատացյալ ընտանիքներից, ռուս հավատացյալ ընտանիքից, եվրոպացի, մեկս մյուսից տարբերվում ենք, ճիշտ է, հիմքում Աստծո խոսքն է, ճիշտ է, մենք նույն տիրոջով ենք փրկված, նույն խոսքով ենք շինվում, բայց գիտեք ինչ, այնքան ավանդույթներ կան, սովորույթներ կան, որոնք միևնույն է պահպանվում են մեր մեջ, և դա երևում է մեր ընտանիքներում, մեկս մյուսի հետ հարաբերության մեջ, մեկս մյուսիս նկատմամբ պահանջների մեջ, բայց գիտեք ինչ, անկախ այդ ամեն ինչից, անկախ այդ տարբերություններից, մենք բոլորս մի բանի կարիք ունենք, մեր ընտանիքներում, մեր տներում, մեր մտքերում, մեր սրտերում, մենք բոլորս խաղաղության կարիք ունենք, մենք բոլորս կարիք ունենք ուղղակի խաղաղ լինելու, ու գիտեք, չգիտեմ, տարիների հետ շատ ավելի շատ եմ գնահատում խաղաղությունը, գիտեք, խաղաղության մեջ կա մի հետաքրքիր հանդարտություն, դու ճիշտ որոշումներ ես կայացնում, խաղաղության մեջ դու բարի ես, խաղաղ մարդ ինքը չի ցավացնում, խաղաղ մարդը ինքը համբերատար է, ինքը կարողանում է լռի, երբ որ գիտի, որ կպչացնի, դրա համար գիտեք, երբ որ Քրիստոսը մտնում էր ինչ-որ մեկի տուն, երբեմն այդ տանը կար հիվանդ, երբեմն այդ տանը աղքատություն կար, բայց մի հատ շեմից Հիսուսն ինչ էր ասում, խաղաղություն ձեզ, որովհետև խաղաղության մեջ է Տերը գործում և խաղաղության մեջ իրականում ամեն հարց լուծելի է, ամեն, գիտեք, օրերից մի օր Սողոմոն իմաստունը, ով իմ ու քո ճանաչած բոլորից ամենահարուստ մարդն էր, նա թագավորական պալատներում էր բնականաբար բնակվում, նրա առաջ ամենաճոխ սեղաններն էին գծված, նրա հագուստը շատ ճոխ էր, նա իր աչք իրա տեսածից չէր զրկում, բայց պատկերացնում եք, այդ մարդը օրերից մի օր, ինչ ասում, չէ ասում, ավելի լավ է, մի պատառած, բայց խաղաղությունով. Եվ իսկապես, գիտեք, մարդ մի կտոր հացով էլ կապրի, եթե այստեղ ու այստեղ ինքը խաղաղություն ունի, եթե մենք մեր ընտանիքներում, մեր ընտանեկան հարաբերությունների մեջ խաղաղություն ունենք, բայց գիտեք, այսօր մենք առանձին ամեն մեկս ուզում ենք խաղաղ լինել, բայց ծնող երեխու հետ համբերություն չունի, երեխեն ծնողի հետ համբերություն չունի, ամուսիներ իրար հետ երբեմն համբերություն չունեն, սիրելիներս, խաղաղությանը մի քիչ ավելի շատ տեղ տվեք, և դուք կտեսնեք ինչքան հարցեր կընկնեն իրանց տեղը, որովհետև Աստված խաղաղության մեջ է գործում, այնտեղ, որտեղ բազմաթիվ աղոթքներ են բարձրանում, օրը 24 ժամ Աստվածաշունչ է կարդացվում, բայց խաղաղություն չկա, թույլ տուր ասեմ, որ կասկածում եմ, կա արդյոք այնտեղ Աստված, մեր ընտանիքներում սիրելիներս, խաղաղությանը մի փոքր ավելի տեղ տանք, գիտեք, այնքան հաճախ են վերջին ժամանակներս ասում, նենց եմ հիշում, այն ժամանակ մի փոքր տան մեջ էինք ապրում, բայց նենց ուրախ էինք բոլորս, խաղաղ, հիմա մեծ տներ կան, ամեն մեկ իր սենյակում, ոմանց սենյակ իրանց հեռախոսն է, ամեն մարդ իր համար առանձին ամեն մեկը տան մեջ իր կյանքը ունի, շփում չկա, իրար հետ զրուցելու անգամ այդ կարողությունը չունենք մենք, սիրելիներս, իրականում, չգիտեմ, մեծ բան եմ ասում, փոքր բան եմ ասում, բայց խաղաղությանը տեղ տվեք ձեր տներում, ձեր ընտանիքներում, ձեր հարաբերությունների մեջ, եթե ուզում ես, որ Աստված գործի, խաղաղությանը տեղ տուր, ամեն, գիտեք, այսօր մարդիկ շատ տագնապած են, ապագայի նկատմամբ միտքը շատ անորոշություն ու վախաբերում, երիտասարդները շփոթված են, նույնիսկ ընտրություն չեն կարողանում կայացնել, ես տեսնում եմ այստեղ երիտասարդներ կան, գիտեք, կամ չեն իմանում ինչ ընտրություն անել, կամ միանգամից ամեն ինչ պատրաստի են ուզում, գիտես, սիրելի երիտասարդ,
Եթե դու դեռ նոր ես պատրաստվում մտնել ես ընտանեկան կյանքի մեջ, քեզ մի բան ասեմ։ Ծննդոց երկրորդ գլխում Աստված ասում է. Լավ չի, լավ չի մարդը մենակա։ Մեկին շինե, իրան հարմար։ Հարմար, սիրելի սեսոր, սիրելի երիտասարդ, եթե դու ընտանիք կայացնելու, ընտանիք կառուցելու շեմին ես, ընտրություն կայացնելու շեմին ես, գտիր քեզ համար հարմար մեկին։ Արդյոք հարմար է այս մարդը քեզ։ Գիտեք, հարմար է ինչի, որ մենք նույն սպորտն ենք սիրում, նույն երգերն ենք լսում, մենք այնքան նման ենք, չէ՞։ Մենք կարող ենք շատ տարբեր լինել, բայց մեր հարմարությունը նրա մեջ է, որ մենք մի ուղությամբ ենք նայում։ Մեր արժեքներն են նույնը, մեր հիմքն է նույնը։ Այն նման մեկի կգտնես, քեզ հարմար, կառուցիր ընտանիքդ։ Ինչպիսի ընտանիք ես ուզում ունենալ։ Ես ուղղակի կարող եմ մի քիչ ցավոտ բան ասեմ, բայց համապատասխան վարք դրսևորի, համապատասխան ֆոտոներ հրապարակի, համապատասխան հագուստ գրի, որ քեզ հարմարի ուշադրությունը գրավես։ Ծոմ ես պահում, երբևիցե չմտածես, որ ծոմը դիմացին քեզ սիրահարվածնելու համար է, չէ, ծոմը մառախուղը ցրելու համար է, ծոմը պարզություն բերելու համար է, հստակություն բերելու համար է, որի մանաս, առաջ քայլեմ, թե սա իմը չի։ Խաղաղությանը տեղ տվեք, աղոտքով բերեք Աստծո առաջ և պատրաստ եղեք ընդունելու Տիրոջից պատասխանը։ Եթե ընկերություն եք անում, մաքուր ընկերություն արեք, ուշ ժամերի երկար մի մնացեք իրար հետ, մեղքը դրանդ մոտ պարկած է, պահեք ձեզ, ձեր սրբությունը պահեք ձեր ուխտի օրվա համար, որպեսզի ձեր հետագա կյանքը օրհնված լինի Աստծով։ Գիտեք, մենք չենք կարող կառուցել մի բան մեր ուզած ձևով, մեր պատկերացրած ձևով, հետո ասենք Տեր Աստված, դի արի, շարունակ իմ կառուցածը, ավարտ իմ շինությունը։ Չէ, Տերը որ գա, հլը միատ ասելու է, հիմքը տենամ, քարերը տենամ, ինչ ես ինչի վրա դրել։ Դրա համար, քանի դեռ դուք նոր պիտի մտնեք այս քայլի մեջ, սրբությունը պահեք, աղոտք արեք միասին, եթե երկուսը հավատքի մեջ եք, ընկերություն եք անում, աղոտքով, ծոմով կառուցեք ձեր ապագա ընթացքը։ Գիտեք, շատ հաճախ, երբ որ գալիս են զույգերը ու կամ կին առանձին ու կոտրված խոսում է, դու հասկանում ես, որ ռոմանտիկան գնացել է, այն իրան սիրած երաժշտությունը բառոց է լռել, բայց գիտես հերիք ասի, ախր սիրում եմ է, ու դու այդ իրա ախր սիրում եմ ինձ, բռնվում ես, որ կարողանաս ինչ-որ բան, իրան նորից իրա մեջ բորբոքես ու պայքարելու թևեր տաս, գտիր քեզ հարմար մեկին, սիրիր, ամեն։ Գիտեք, ընտրության պատասխանատվությունը ծնողի վրա չի, հովիվի վրա չի, ավակի վրա չի, ընկերների վրա չի, խորհուրդներ լսիր, անպայման լսիր, դրանք ես շինության համար են, բայց ընտրություն դու ես կայացնելու, որովհետև դու ես ապրելու այդ մարդի հետ, դու ես նրա հետ ուխտի մեջ մտնելու, դու ես պահելու քո ուխտը հավատարմության մեջ, սիրելի երիտասարդ տղա, ընտրիր մեկին, ում կկարողանաս գլուխ լինել, շահել, խնայել, սիրելի քույր, ընտրիր մեկին, ում կուզես հնազանդ լինել, որ քեզ ոչ թե ամեն անգամ խոսքով գան, այլ դու կուզես հնազանդ լինել իրան, փորձիր բնավորությունը հասկանաս, ինչ ձևի մարդ է, ագահ է, առատաձեռն է, բարի է, ինչ արժեքներ ունի, տես հարմար է քեզ։ Ես չեմ ասում, դու որ արժեքները նայ, դու քո հարմարին պիտի գտնես, որ կարողանաս իրա հետ անցնել քո կյանքի ընթացքը։ Ամեն, խորհուրդները լսի, բայց իմացիր, որ ընտրությունը դու ես կայացնելուն։ Եվ ես մի բան եմ քեզ խնդրում, ընտանիքդ, թե արդեն ընտանիքդ կառուցած է, թե նոր պիտի կառուցես, երբեք,
երբեք բաժանությունը չունենաս որպես տարբերակ։ Երբ որ դու ունես այդ տարբերակը, դու արդեն շատ հաճախ դայում ես այդ ուղությամբ, մի ունեցիր այդ տարբերակը, դու պայքարի քո ընտանիքի համար, փորձիր պահել քո ուխտը, երդումդ, միջև վերջ։ Այսօր հարսանիքներ այնքան ճոխ են կազմակերպվում, ես երբեմն, երբ որ գնում ենք հարսանիքների, շոու ոնց որ լինի, երկ, պար, արեք ոնց ուզում եք, արեք ձեր հնարավորության սահմաններում, բայց մի բան լավ իմացեք, ձեր հարսանիքի ամենաճոխ պահը դա ձեր ամուսնական ուխտնա, որ այդ պահից, երբ որ դուք հրճակվում եք կին և ամուսին, այդ պահից, երբ որ արդեն դուք երկուսը չեք, այլ մեկն եք և երեք պատիկ թելով եք կապված, տիրոջ առաջ, դա հարսանիքի ամենաճոխ պահնա, երբ որ երկու հոգի կանգնած են Աստծո առաջ և երդում են տալիս, սիրելու, ներելու, խոսալու, լռելու, հոգ տանելու, չտրտնջալու, խնամելու, ընտրեք մեկին, ում հետ կկարողանաք դուք պահել ձեր ուխտը, միջև ձեր երկրային կյանքի ավարտը։ Ամեն, գիտեք, ես շատ հաճախ դե բնականաբար ծառայության բերումով շատ տարբեր ընտանիքների հետ ենք առնչվում և այն խնդիրները, որոնք տեսնում ես, ես մի բան եմ հասկանում և ուզում եմ քեզ ասեմ, սիրելի քույրս, եղբայրս, հպարտությանը տեղ մի տվեք ընտանիքում, հպարտությունը քանդվում է։ Գիտես, ընտանիքը այն տեղը չի, որտեղ դու պիտի ասես քունը, որովհետև դու ճիշտ ես։ Ընտանիքը ինքնահաստատվելու վայր չի, ինձ պետք չի, ես լինեմ ճիշտը։ Վերջում բոլորը վիրավորված սենյակում, ես իմ ճշմարտությունը գրկած մենակ խոհանություն նստած եմ, կարևորը ես ճիշտ եմ, միայնակ հպարտ կին։ Թող ամուսինս ճիշտ լինի, ես խալ, բայց խաղաղության մեջ, ես բան չունեմ ապացուցելու, ես կարիք չունեմ իմ տան մեջ ճիշտը լինելու, որ ինձ ընդունեն։ Հասկանում եք, ընտանիքը հենց այս վայրն է, որտեղ ես ընդունված եմ, երբ որ ինձ փաթաթվում են, համբուրում են, նույնիսկ երբ որ ես շատ ծիծաղալու եմ, ու մեր ընտանիքում մեկս մյուսով ենք, մենք այս մտնոլորտը բերում, երբ որ ես, գիտեք, տանդ մեջ, երբ որ դու ուժեղ ես, տան դռնից դուրս ինչ ուզում ալինի, դու գիտես, որ դու օրվա վերջում հայտնվելու ես տանը, որտեղ քեզ կսիրեն, կընդունեն, հացը կտաքացնեն, ավելորդ հարցեր չեն տա, որտեղ զգում են, որ դու լարված ես, շեմից քեզ մունաթով չեն դիմավորելու, շեմը խաղաղության վայրը, տանը շեմը, խաղաղության, խաղաղությունով դիմավորեք, խաղաղությունով ճանապարեք, անպայման ճանապարեք ձեր տան անդամներին, կլինի կին, ամուսին, երեխա, գործերը, այդ ձեռները թաց խոհանոցից, վազի ճանապարի, հետևից գորա, օրհնության խոսքեր, Տեր օրհնի քեզ, թող այսօր քեզ հանդիպեն մարդիկ և իրավիճակներ ուղարկված միայն Տիրոջից, ում էլ հանդիպես Տիրոջ օրհնությունը քո վրա լինի, Աստված դժվարդ հեշտ անի, շուտ կգաստում, մենք քեզ սպասում ենք։ Շեմը խաղաղության վայրն է, հասկանում եք, այս պարզ բաներում մեր ընտանիքի ուխտը օր-օրի ավելի ամրանում, չէ՞ որ մենք բոլորս ուղղակի ուզում ենք խաղաղ լինել, ու ես չեմ կարող սպասել, որ միաթ հեսա տունը խաղաղ կլինի և ես կմտնեմ այդ տուն, չէ, ես պիտի այդ խաղաղությունը բերեմ իմ հետ, ամեն։ Երկու վիտամին խոսքեր կան, որոնք մեր ընտանիքներում պետք է անպակաս լինեն, շնորհակալություն և կներես, կներես, ինձ ամոթ չի իմ երեխային ասեմ կներես, իմ երեխային ամոթ չլինի ինձ ասելու կներես, գիտեք, եվ որ ամուսիններն են իրան ասում, իրար ասում, կներես, շնորհակալություն, հասկանում եք, այնքան պարզ ճշմարտությունների մեջ մեր ընտանեկան մտնոլորտը կառուցվում, որից էլ և մեր ընտանեկան ամրությունը, վերջի վերջո, եթե մենք հավաքվում ենք ընտանիքի մասին, խոսք լսելու, մենք ինչ ենք ուզում լսենք, ասենք բացեմ հայտնությունից 5-րդ
կնիքը, 6-րդ կնիքը, գնալու ես տուն նույն ձևի զայրացած, կնիքներից խառնված, դրան ուրիշ օր կա։ Բայց եթե մենք այսօր եկել ենք մի հատ այսպես ճրակ հետները ստանենք մեր տուն, թող այդ ճրակը խաղաղությունը լինի։ Թող այդ ճրակը խաղաղությունը լինի։ Զրուցեք իրար հետ։ Սովորեք տանը զրուցել։ Գիտեք, այնքան ընտանիքներ կան, որ իրար այդ զրուցելու կուլտուրան չկա մարդկանց մեջ։ Ամուսիներ, կինը կարա 10 տարի իր մեջ պահի։ Զրուցեք իրար հետ։ Այն որ բորբոքված էս է, չէ, չէ, այդ պահին չէ։ Ներսդ մի հատ այդ հարցը ինքդ կլուծես, այստեղը որ խաղաղություն կգա, անպայման զրուցի։ Գիտես, որ դու սենց արեցիր, դուրս չեկավ։ Նենց կուզեմ, մյուս անգամ արի սենց անենք։ Զրուցեք իրար հետ։ Զրույցի նպատակը չի, որ ես իմ ճիշտը ասեմ, դու քո ճիշտը։ Գիտեք, զրույցը կարա շատ երկար տևի, զրույցը կարա շատ ցավոտ լինի, զրուցեք այնքան, թե կուս կտևի միջև գիշերվա կես, բայց վերջում զրույցի նպատակն է, որ ավելի մոտիկ լինեք իրար, քան զրույցի սկզբից։ Ձեր զրույցը եթե չի ավարտվում ներումով, հանդարտությունով, խաղաղությունով, ուրեմն ձեր զրույցը չի ավարտվել։ Կարող է շատ ցավոտ բաներ լսես, ցավոտ բաներ ասես, կարողացեք իրար լսել, ընդունել, շինության համար, չարին տեղ մի տվեք, մի փորձեք ճիշտը լինել, փորձեք կառուցողը լինել։ Գիտեք, ես ես մի բան ասեմ, շատ հաճախ ճիշտը լինելը մեզ կարա շատ դաժան դարձնի, մենք մեր ճշմարտությունով, մարդկանց տարորելով գնանք առաջ։ Բայց հետևը, արուն լվիկ, վիրավորված սրտեր, խաղաղությանը տեղ տվեք, խաղաղությանը տեղ տվեք։ Սիրելի տղամարդիկ, սիրելի կանայք, հանդուրժող եղեք իրար նկատմամբ, հանդուրժող։ Գիտեք, այս երկրային կյանքում դուք այն ամենն եք, ինչ իրար պատկանում եք, դուք միակ մարդիկ եք, ում հետ դուք իրար հետ ուխտի մեջ եք։ Ձեր երեխեքը ձեր հետ ուխտի մեջ չէ, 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 միակ մարդ ում հետ ուխտի մեջ ես, կինը տա, ամուսինը տա, նայեք իրար, փորձեք իրար աչքերի մեջ նայել, երկար նայեք ու լռեք։ Չեք է պատկերացնում այդ լռության հայացքի մեջ, տեր ինչեր կարա բժշկի։ Երեխաները մեզ այդ ուխտի մեջ չեն, մի օր մեր տանդուրը բացվելու է, իսկ այդ տանդուրը հաստատ բացվելու է, երեխեքը գնալու է, իրանցն են կառուցելու, գուցե շատ ցավոտ լինի, որ դու հասկանաս, որ դու այլևս չկաս իրանց ծրագրերի մեջ, բայց դա էլ է նորմալ, դա էլ է կյանքի ընթացք, ինքն էլ պիտի գնա իրանը ընտրի, իրանը կառուցի, դուք իրար նայեք, իրարով շինվեք, իրարով քաղցր եղեք, խաղաղության մեջ եղեք իրար հետ։ Քո ուխտի կնոջ հետ, քո ուխտի ամուսնու հետ խաղաղության մեջ եղիր։ Ինչ ունես ապացուցելու, թող գիշերները լինեն հանդարտ, առավոտները խաղաղ, Աստվածի, մենք սրանից ավելի բան ենք ուզում։ Սիրելի կիսուրներ, օրհնեք երիտասարդներին ու բաց թողեք, դա կլինի ձեր սիրո, այո, կատարյալ դրսևորումը։ Օրհնիր մի հատ հարսիդ գրկի, մի հատ տղայիդ գրկի ու բաց թող, թող գնան, թող կառուցեն իրանցը։ Գիտեք, երբեմն սերը վնասում է, հա, որովհետև նորից հետ գանք խոսքին, ինչ ասում, կա գրկելու ժամանակ և կա գրկից բաց թողելու։ Ընդունիր այն ժամանակը, երբ որ քո կյանքում գալիս է գրկից բաց թողելու ժամանակը։ Օշնի ու բաց թող, Սեր Աստծո, օշներ իրանց։ Սիրելի զոնքաչներ, ավելորդ հարցեր մի տվեք ձեր աղջիկներին, պարտադիր չի դուք ամեն ինչից տեղյակ լինեք։ Գիտեք, երիտասարդ են, այսօր կվիճվեն, կտաշվեն, անտաշքարեր են, թողեք թող իրանք իրար վերքեր բուժեն, իրանք այսօր կվիճեն,
վաղը գրկախառնվելու են, իսկ դու անընդհատ հարցը դնելու ես քննարկման, հիշացնելու ես, բարդացնելու ես, խորացնելու ես, աղջիկ ջան, էսի շուտ մեռացար, թողեք, թողեք, թող իրանք իրար վերքեր բուժեն, կարող ես օգնել, օգնիր, բայց մենք ամեն մեկս մեր չափը, մեր սահմանը պիտի իմանանք, ինչ կարգավիճակում էլ որ կլինենք, ես պիտի իմ տեղի իմանամ որպես կին, ես պիտի իմ տեղի իմանամ որպես մայր, ես պիտի իմ տեղի իմանամ հետագայում, հա, որպես զոնքաճ, պիտի իմանամ իմ սահմանը, իմ չափը, որ խաղաղություն լինի, որ խաղաղության մեջ լինենք, որովհետև գիտեք ինչ, դռնից դուրս բավականային ամենը, ինչը մեզ հանում է խաղաղությունից, բայց տունը, գոնե տունը, մենք պիտի ուժեղանանք մեր մեկս մյուսի տված խաղաղությամբ, ամեն, սիրելի երեխաներ, ովքեր դեռ երիտասարդներ ապրում են իրանց ծնողների հետ, կարողացեք ընդունել ձեր ծնողների սերը, գիտեք, ես միշտ ասում եմ, մի այլ բան է սեր տալ, բայց մի այլ բան այդ սերը ընդունել, կարողացեք ընդունել այդ հոգատարությունը ձեր նկատմամբ, գիտեք, հաճախ ծնողը կարողա քեզ պաշտպանելու անճարությունից, քո աչքին դաժան թվա, խիստ թվա, բայց դա իր սերո դրսևորումն է, հանդուրժող եղեք, ընդունեք այդ սերը, ընդունեք այդ հոգատարությունը, գիտեք, ես ձեզ մի բան ասեմ, սերը միշտ չի կանգնում սարի գագաթին ու գոռում, սիրում է, չէ, սերը երբեմն լռում է, որ չցավացնի, սերը գիշերը մեջ կտա ծածկում, սերը գիտի, որ գալու ես հացը տա տաքացնում, սերը հետևիցդ գոռում է, շուտ կգաս, սերը ասում է, կոճկվի ցուրտա, ու դա քեզ երբեմն նյարդայնացնում է, բայց ընդունիր այդ հոգատարությունը, միշտ չի այդպես լինելու, միշտ չես լսելու այդ խոսքերը, ու քանի դեռ սիրելի երիտասարդ, քանի դեռ քո հեռախոսը զանգում է, ու վրան գրված է, մամա, պապա, դու երջանիկ ես, ամենայն քաղցրությամբ ու համբերատարությամբ պատասխանեք այդ զանգին, սիրելի տատիկներ, պապիկներ, օրհնեք ձեր թոռներին, ես գիտեք ինչքան, որ կարդում եմ տիրոջ խոսքը, այդքան ես հասկանում եմ, որ մեր ժամանակներում մենք այնքան կարիք ունենք գնահատելու ու տեղտալու մեծի օրհնանքին, օրհնեք ձեր թոռներին, կապ չունի, եկեղեցում են, եկեղեցում չեն, օրհնեք, քաղցր խոսքեք ասեք նրանց, մի անընդհատ դրացրեք, այ որ գայր եկեղեցի, այ այն օրը, չէ, դուք օրհնեք նրանց, ձեր խոսքերը տեղ են հասնում, ձեր օրհնանքը շատ կարևոր է նրանց կյանքում, սիրելի թոռնիկ, քանի դու տատի պապի ունես, դու թոռ ես, տատիդ պապիդ առօրյա այդ մեջ տեղտուր, և եթե ձեր տանը կան անհավատ անդամներ, ես ես մի բան եմ խնդրում, մի քարկոծեք իրանց ես սուրբ, խաղաղ գրքով, մի մատնանշեք ամեն անգամ ինչ ագրված, խոսքը ինչ ասում, դու ապրի այդ խոսքը, դու ապրի այդ խոսքը, թող քո մեջ տեսնի, քո տված հոգատարությունը, խաղաղությունը, սերը, մի օր իրա այդ բոլոր այդ քարերը, սառուցները, կհալացնի, կփշրի, բայց երբ որ ամեն անգամ մենք փորձում ենք ճշմարտությունով, խոսքով, դա չի մեր խոսքի զորությունը, Աստված խաղաղության մեջ է գործում, խաղաղությանը տեղ տվեք, սիրեք, շահեք, մեկդ մյուսին, ձեր խաղաղությանը տեղ տվեք, մեքենայի մեջ եք, խաղաղությանը տեղ տվեք, ընտանիքով տեղ եք գրում, ուրախացեք, որ խցանումներա, բոլորս իրար հետ ենք ոչ մեկ տեղ ճիշտ ապում, ժամանակ անցկացրեք իրար հետ, տվեք իրար հետ սեր ու հոգատարությունը, լսեք իրար, գիտես, եթե մարդու կարծիքը քոնի հետ չի համընկնում, դա դեռ չի նշանակում, որ ինքը սխալ է, լսեք իրար, խաղաղ եղեք, գիտեք, մենք կարող ենք մտնել սենյակ, ամպագոր-գոր աղոտքներ անել, բազմահազար փառաբանության երկեր անգիր իմանալ, բայց տանս անդամի հետ համբերություն չունեմ, աղոտքի սենյակից դուրս եմ գալիս, իմ վարքով ինչ-որ ընդեղ կառուցելի, հենց ստեղ քանդեցի, չէ,
խաղաղությանը տեղ տվեք, սիրուն տեղ տվեք, մի փորձեք ձերը ասել, մի լրացրեք, երբ որ ձեր տան անդամները խոսում են, լսի, լսի միջև էր, տես, մեջ ինչ կա, թեկուզ վատը, լսի, թող ասի, թող արտահայտվի, քո մոտ չասի ուրիշ տեղ ասելու, լավ չի դու իմանաս, իմացի, որ կարողանաս լուծում տաս, իմանաս քո երեխուն որ կողմից մոտենաս, կնոջը, տամուսնուն, իրար վերքեր բուժող եղեք, խաղաղության մեջ. Վերջի վերջո, սիրելիներս, մենք ինչ քարոզներ լսենք, ինչքանով մեր աստվածապաշտությունը, խորը, վեհ, փիլիսոփայական հայտնությունների հիմքերի վրա լինի, ամեն ինչ տանում է մի բանի, որ մեր տան բոլոր անդամները լինեն փրկված. Սրանից առավել մեծ նպատակ, ոչ իմ ծառայությունը, ոչ իմ կարդալը, գիտելիքը, երկեր ոչ մի բան արժեք չի ունենա ինձ համար, հասկացեք, իսկ Աստված գործում է խաղաղության մեջ, խաղաղությամբ կշահես քո տան ամեն մեկին, անգամ նրան, ով որ ամեն շաբաթ ստեղ է, խաղաղությամբ նրա հոգին հավիտենականության համար կշահես։ Մեր Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքը, հորսերը եւ Սուրբ Հոգու հաղորդությունը ձեզ հետ լինի, սիրելիներս։ Amen.